Բարի օր, մենք ենք մեր սարի հաղորդաշարի հոբելյանական 50-րդ հաղորդումն է և մենք Սյունիքի մարզում ենք։ Այսօր ներկայացնում ենք զբոսաշրջիկների ամենասիրելի վայրերից մեկը՝ Տաթև համայնքը։ Իհարկե մենք դեռ գյուղում չենք, այլ ճոպանուղու անմիջապես հարևանությամբ, որի միջոցով էլ մենք ուղևորվենք դեպի Տաթև։ Good day. I'm Armen. Բարի օր, ես Դենիելն եմ։ Իսկ ես Սառան։ Գերմանիայից ենք եկել, արդեն 22 օր է այստեղ ենք, պատրաստվում ենք գնալ Տաթև։ Միասին գնանք։ Գնանք, այո։ Գնանք։ Տոմսերը գնելուց հետո Դենիելի ու Սառայի հետ քայլեցինք դեպի ճոպանուղի, որտեղ հերթ կանգնած սպասում էին աշխարհի տարբեր երկրների ժամանած զբոսաշրջիկները։ թվականին կառուցված ճոպանուղին Գինեսի ռեկորդների գրքում գրանցված է որպես աշխարհի ամենաերկար հետադարձելի ճոպանուղին։ 5752 մետր հայսքան է մեր թռիչքի երկարությունը և տևում է մոտ 12 րոպե։ Խցիկին ներսում բոլորը համակ ուշադրությամբ լսում էին ճոպանուղու անապատ վանական համալիրի սատանի կամուրջի մասին պատմությունները, որոնք հնչում էին հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով։ Ժամանակը շատ արագ անցավ, հասնելով Տաթև գյուղ, Դենիելի ու Սառայի հետ պայմանավորվեցինք առանձին այցելել վանական համալիր, հետո պատմել տպավորությունների մասին։ Մինչ Դենիելն ու Սառան շրջում էին վանքում, մենք այցելեցինք պատահական մի բակ, որտեղ կանայք առօրյա գործերով էին զբաղված։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ինչ լավ գործ եք։ Կանանք եք հավաքում։ Կարծես թե այս տարի բարենպաստ է, թեկուզ տաք են, շատ շոգ են եղանակները, բայց ամեն ինչ էլ կա։ Ինչ ասենք, հիմնականում զբաղվում ենք, լոբի ենք մշակում, կարտոֆիլ ենք մշակում, բայց դրա հետ նաև պոմիդորը, բիբարը, ասենք, բազուկը, եսիմ վարունգը, այս տարի շատ լավ բերք կար, ջրի պրոբլեմ չունենք այս տարի, մեզ բավարարում է պահածոները մեր Արդեն փակել եք, փակելու։ Այո, ամեն ինչ փակել ենք, այսօր էլ կարմիր բիբար էի ուզում փակել, մի քիչ այս կանաչիններից եմ հավաքում, որպեսզի դրանք էլ վերջացնեմ, բայց մնացած բաները, կոմպոտները,
ինչ ասեմ, ամեն ինչ, մեր ձեռով եկածը որպես տանտիրուհիններ, մեր հողամասից սկսած, աշխատում ենք գարնանից, մինչև հիմա ամեն ինչ հավաքում ենք, մնացել է արդեն պոպոկը, այսպես ասենք, խնձորը, տանձը, բայց ամառահասները արդեն հիմնականում արել են, և մեր մուրաբանները, մեր ջեմերը, բոլոր տնային պայմաններում կատարում ենք, մեր երեխաներին ենք հասցնում։ Տիկին Զոյան այս տարվա բերք ու բարիքից գոհ է, ասաց չենք վաճառում, մենք ենք սպառում, երբեմն էլ զբոսաշրջիկներին հյուրասիրում։ Երբ որ մի անգամ տուրիստը, այսպես ասենք, գալիս է Տաթև, անպայման մտածում է հաջորդ անգամ գալու համար։ Եվ կան տներ, որ հյուրատներ, բոլորը շատ հաճույքով տեղավորում են իրենց հյուրերին, լավ մատուցում է կատարվում։ Ինչեր եք պատրաստում զբոսաշրջիկներին, ինչեր եք հրամցնում։ Նրանք հաճույքով ուտում են ժանգալով հաց, պատրաստած ամեն ինչը, սկսած եփած ձվից, այսպես ասենք, տնային իհարկե, ոչ դրսի, եւ մեր ավանդական տոլման, բոլոր տեսակի աղցանները, ինչ որ պատրաստում ենք, շատ մեծ հաճույքով ուտում են, եւ նրանք միշտ նախընտրում են ուտել ոչ թե մսեղեն, այլ մեր, այո, կանաչեղենը։ Սա իմ մշակած դաշտն է, աճեցնում եմ լոբի, այս մասն էլ գազար, այս մասը քանդել եմ սոխեր, մեկ էլ արևածաղիկ։ Սասունն իր իսկ ձեռքով վարող ցանող մեխանիզմ է ստեղծել ու հեշտացրել գործը։ Վստահ է, աշխատող, ստեղծող մարդը կգտնի իր զբաղմունքն ու ընտանիքի ամենօրյա հոգսերը հոգալու միջոցը։ Այնքան է մշակում լոբի, որ սովետականության ժամանակ սոխոս տնտեսությունում այդքան չէի մշակում։ Տաթևը Հայաստանի հնագույն բնակավայրերից է։ Գորիս քաղաքից 36 կիլոմետր հեռավորության վրա գտնվող գյուղն ունի 1000-ից մի փոքր ավելի բնակիչ։ Հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է, սակայն ճոպանուղու կառուցումից հետո լայն թափով զարգանում է զբոսաշրջությունը։ Մեկը հյուրատուն է կառուցել, մյուսն իր բերքն ու բարիքը վաճառքի հանել, Դերենիկն էլ որոշել է պապենական հին տունը վերածել թանգարանի։ Այն բոլոր դետալները, որոնք կան, օգտագործել են մեր նախնիները, ցույց դնենք մեր նույնիսկ մեր գյուղի երեխաներին, որովհետև մեր երեխաներին, երբ որ բացատրում ենք, որ մենք մածունից թանային ստանում, կամ չգիտեմ հողը ինչպես էին վարում, կամ ինչ պես էին մի սենյակում ապրում և աշխատում, չգիտեմ հաստխում և այլն, նրանք չգիտեին, չէին կարողանում պատկերացնում այդ ամբողջականը։ Աստիճանաբար հավաքածուն մեծանում է, բարեկամները, հարևաններն ու ընկերներն են օգնում, Դերենիկը գյուղի դպրոցում քիմիա և կենսաբանություն է դասավանդում։ Վստահ է, որ այս թանգարանը ոչ միայն զբոսաշրջիկներին կհետաքրքրի, այլև օգտակար կլինի իր աշակերտների համար։ Սա գութանն է, Շանջովի գութան, հողը վարում էին, 6-ից 6 զույգ եզներ քաշում էին և հողը փորում էին, իհարկե որոշ դետալներ դեռ պակասում է, ես երևի հաջողության դեպքում կբերեմ, կլրացնեմ, որ մենակ ոնց որ արդեն եզները պիտի լինեն, որ ձգեն տանեն։ Խնոցին կարելի ասել էլի մի քիչ ավելի նորեն է, այսինքն 50-60-ական թվականների, սա հին խնոցի է, ավելի հին կավից պատրաստված, ստեղ բռնելու տեղեր, թանալուսնում էին ստեղ, այսպես շարժելով օրորում էին և ստեղ… Այս տարբերակով չէի տեսել։ Հա, ստեղ անցքեր ես եմ փակել, որովհետև ստեղ մենք թթու ենք դնում, հա, ստեղ ինքը գեղեցիկ կլոր անցքեր, արելուց հետո այդ անցքի բանը փայտահանում էին, թանը թափում էին և լվանում էին։ Պապենականը տաշտն է, որտեղ խմոր են հունցել, այս հաց այն լավաշ, որ բացել են այս փայտը, այդեղ այս ամանեղենները, չգիտեմ, այս հարթուկը կրակը լցնում էին այստեղ, փակում էին, շարժելով տաքանում էր և հարթուկում էին, որ վերջանում էր կրակը, բացում էին, թափում էին, նորից լցնում էին կրակով աշխատում։ Այստեղ թոնիր է եղել, այդեղ հաց են թխել, ճաշ են եփել,
Հենց նույն տեղում էլ կերել են։ Նույն տեղում էլ կերել են, նույնիսկ սեղան չկար, ասում էին այդ փայտի վրա են կերել, այն կողքի դրած, հա, այդ թոնիրը, որ դրանով ծածկում էին։ Սեղանով ծածկել են, ինչ որ բարձրության վրա են դրել, նույնիսկ եթե ձմռանով օդերը կախել են, նստել են քուրսի էին ասում։ Այնպես է կառուցված, որ ծուխը չպիտի տարածվի ամբողջական թեքությամբ դուրս գալիս եւ երթիկով դուրս է գալիս ծուխը։ Պահեստ կարող ենք ասել, մեր բարբարով ուքեգենք, հատկապես ցորենը, մկներից պաշտպանելու հացը, ցորենը պահում էին ստեղ, վերևից լցնում էին, այդտեղ կար։ Մեշոկները լցնում էին, եթե ինչքան որ պետք էր, ստեղից բացում էին, բազը դնում էին, ասես բացում էին, ինչքան պետք է տվեցնում էին, փակում էին։ Դե սրանք էլ մեր հանրահայտ ճախարակն է, այնքան աշխատում է, նա մանաս թել կա։ Շնորհակալություն ես փոքրիկ էքսկուրսի համար, շատ հաճելի միջավայր եք ստեղծել, ես վստահ եմ, որ այս ամենը զբոսաշրջիկներին եւս կհետաքրքրի։ Անպայման, քանի որ նրանք հինը նայելով իրենց ավելի է գրավում։ Դերենիկի պապենական տնից մի քանի րոպեում հասանք դպրոց։ Հազարամյակների պատմություն ունեցող Տաթև գյուղը ունեցել է իր դպրոցը։ Բնականաբար սկզբնական շրջանում այդ դպրոցը եղել է հոգևոր դպրոց, այնուհետև ծխական դպրոց։ Արդեն հայտնի է, գիտեք, որ նաև Տաթևում, Տաթևի իվանական համալիրում գործել է նաև Տաթևի համալսարանը գլադզորից հետո, եւ բնականաբար Տաթևում միշտ էլ կրթությանը մեծ կարևորություն են տվել, գնահատել են, երևելի մարդիկ շատ եք ունեցել։ Հին դպրոց եք ունեցել, որ գործել է ներկայիս դպրոցի հարակից տարածքում, այնուհետև 1973-74 թվականներին կառուցվել է այս նոր դպրոցը եւ դպրոցը տեղափոխվել է հիմնական միջնակարգ դպրոցը, գործել է արդեն այս տարածքում։ Դպրոցը 2012-13 թվականներին կատարվել է վերանորոգում, առաջին մասնաշենքը հիմնական ամբողջությամբ եւ տանիքի հետ միասին, եթե տեսնում եք, իհարկե վերանորոգման աշխատանքներ այս պահին դեռ կարիք ունենք սպորտ դահլիճի եւ հանդիսությունների սրահի հետ կապված։ Տաթևի դպրոցը որպես դպրոց հիշատակվում է արդեն 1862 թվականից, ասենք 4 դասարաններով դպրոցը գոյություն է ունեցել։ Տաթևի միջնակարգ դպրոցի տնօրեն Նորվարդ Մովսիսյանը հիշեց շրջանավարտներին, որոնք տարբեր բնագավառներում հաջողությունների են հասել բարձր պայելով իրենց կրթօջախի պատիվը։ Այսօր աշակերտները շատ չեն, ընդամենը 67-ը, սակայն դպրոցը շարունակում է լավ կադրեր պատրաստել։ Աքսաննան ու Սաթինեն եւս ձգտում են լավ սովորել ու պիտանի քաղաքացի դառնալ։ Ամբողջ աշխարհը գիտի Տաթևի մասին եւ հատկապես Տաթևի բնական համալիրի մասին, բայց Տաթևը ոչ միայն համալիր, այլ նաեւ ձեր գյուղը։ Այդ ձեր գյուղի մասին մի փոքր պատմեք, ինչպիսին է ձեր գյուղը բացի Տաթևի համալիրից։ Մեր գյուղը մեզ համար նախ առաջնային ամենալավ գյուղից մեկն է։ Այն զարգացած է իր զբոսաշրջությամբ, մանավանդ այս մի քանի տարիների ընթացքում, երբ կառուցվեց Տաթևի ճոպանուղին։ Շատ տուրիստներ են գալիս եւ գնում, մենք էլ իրանց նրանց հետ շփվում ենք։ Օրինակ կան մարդիկ, որ ասում են չեն կարող գյուղում ապրել, բայց օրինակ երբ մենք գնում ենք քաղաք եւ արդեն ուզում ենք վերադառնալ, կարոտով ենք վերադառնում ու շատ կարոտած ենք մեզ գում։ Ինչ տեղ կարոտում։ Հենց Տաթև գյուղը, շրջապատը, միջավայրը մեր ընկերներին, մեր ծնողներին, մեր այս լեռներին։ Աղջիկներն ասացին, այստեղ ապրողները բարի են, հոգատար միմյանց նկատմամբ ու աշխատասեր։ Աքսաննան ու Սաթինեն ինչ են ուզում դառնալ, արդեն 9-րդ դասարանի աշակերտներ։ Ես սովորում եմ Սուրեն Արաքելյանի անվան Տաթև միջնակարգ դպրոցի 9-րդ դասարանում եւ երազանքս է դառնալ իրավաբան, եւ դրա համար աշխատում եմ լավ սովորել։ Ես նույնպես սովորում եմ 9-րդ դասարանում եւ ուզում եմ հենց գնալ երգի գծով, դրա համար միս ուզում եմ գնալ երգի խմբակ եւ ավելի ու ավելի լավացնել իմ ձայնը։ Երկուստ էլ հիմա, բայց երգի գնում եք։ Այո, Տաթևի վանական երգչախմբի սաներն ենք, երգում ենք եւ վանքում պատարակների ժամանակ, եւ լինում ենք տարբեր քաղաքներում, եւ շրջագայում ենք եւ համերգներ ենք ունենում։ Շատ հաճույքով ենք մենք երգում եւ շատ հաճույքով էլ լսում են մեզ։ Մենք էլ ենք ուզում հաճույքով լսել ձեզ, կարող ենք։ Այո։
Պիտի երթամ Հայաստանը իմ տեսնեմ, պապերիս հողին ու ջրին կարոտեմ, ապրեցի ես կյանքը սոտարապերում, բայց կեզ մոտ գալ հիմա էլ չեմ համպերում։ Աքսանան ու Սաթինեն մեզ հրավիրեցին իրենց փորձին, որը տեղի է ունենում Տաթևի վանական համալիրում։ Իսկ մինչև այդ Ամերիկյան խաղաղության կորպուսի ներկայացուցիչը ցույց տվեց գրադարանը, որից օգտվում են ոչ միայն աշակերտները, այլև տաթևացիները։ Երբանից է եկել Հայաստան, ինչ ծրագրի շրջանակում և ինչու հենց Տաթև։ Ես չեմ որոշել Տաթև, բայց իմ ծրագրերը, իմ կազմակերպություն ուղարկել են ինձ ստեղ, ուրեմն ես մնում եմ ստեղ, ես սովորեցնում եմ ստեղ, և մի տարի առաջ մենք ստացվում ենք այս ծրագրեր, այս գրադարան, մեր նոր գրադարան։ Ես սովորեցնում եմ մեր անգլերենի ուսուցիչների հետ, ստեղ երեխաների հետ, մեկ-մեկ ես խոսում եմ այդ մարդիկի հետ։ Հավանել եք մեր երկիրը։ Անպայման, իհարկե։ Տաթևի դպրոցի շենքի մի հարկաբաժնում էլ տեղակայված է մանկապարտեզը։ Տաթևի վանական համալիր վերադառնալու ճանապարհին տեսանք Դավիթ Բեկի հուշարձանը, Արցախյան հերոսամարտին նվիրված հուշաղբյուրը և հայրենական մեծ պատերազմի զոհերի հուշարձանը։ Ճոպանուղու մոտ արդեն մեզ սպասում էին Դենիելն ու Սառան, որոնք պատմեցին վանական համալիրից ստացած իրենց տպավորությունների մասին։ Շատ տեսարժան վայր է, եկեղեցին էլ շատ գեղեցիկ է։ Այդ բոլոր քարերը իսկապես շատ գեղեցիկ ու տպավորիչ են, ճոպանուղին էլ հաճելի զգացողություններ առաջացրեց, ինչն էլ մի փոքր վախեցանք, բայց միևնույն ժամանակ զվարճալի էր։ Հայաստանը շատ գեղեցիկ է, իսկ մարդիկ ընկերասեր, կերակուրներն էլ շատ համեղ են, իսկ տնական օղու և մրգերի մասին խոսք չկա, ուրախ ենք ծանոթանալ։ Տաթևցիներն աշխարի տարբեր անկյուններից եկած մարդկանց վանք մտնելու ճանապարհին իրենց բերք ու բարիքն են առաջարկում, մեղերը, պահածոներն ու գաթաները, ինչպես նաև տարբեր խոտաբույսեր։ Մեր տարածքում, իհարկե, ես ըստեղ ունեմ ծաղիկներ, տեղաբույսեր, որոնք մեր տարածքում չեն լինում, ուրիշ տարածքից է բերվում, ասինքն կոնկրետ Լորենին և Անթարամը, իսկ մնացածը մեր տարածքում է, ունեմ շալֆեի եղեսպակ, մեր տարածքում է, իվան չայը, խնկածաղիկ, առուծագի, հավախոտ, մենք ստեղ մեր տարածքում կա հայոց չաման, ինքը այդպես էլ կոչվում է հայոց չաման, ինքը շատ օգտակար հատկություններ ունի։ Տիկին Դոնարան վստահեցրեց, որ իրենք սովորաբար օգտվում են համապատասխան գրականությունից, թարմացնում գիտելիքներն ու հետո միայն այս կամ այն դեղաբույսը գնելու խորհուրդներ տալիս։ Օղիները ամուսին սա պատրաստում տունը, օղի է քաշում տունը, գաթաները ես եմ պատրաստում, լավաշաները ես եմ պատրաստում հիմիկակրած, այդ մրգերի սեզոնն է, լա մրգերի սեզոնն է։ Եվ հիմնականում ինչից, հենց լավաշն էլ, օղին էլ ինչից եք պատրաստում։ Լավաշաները հիմնականում խնձորից, սալորից, ծիրանից, ծիրան չենք ունենում, բայց ծիրանը մենք գնում ենք ու լավաշաները սարքում ենք, էլի։ Չրերը հիմնականում էլի խնձորից, մուրաբաները ընկույզա, հալոճենիա, հետո ստեղ մենք պատրաստում ենք կոնի մուրաբա, ես անձամբ եմ պատրաստում, կոնի մուրաբա, կոնի սիրոպնա, որ հազի մրսածության բրոնխների համար։ Ըմպելիքներն էլ բազմազան են, սկսած թանից, մինչև թար մուրցով պատրաստված թեյը։ Զբոսաշրջիկներին գրավում են նաև տեղի հանքային ջուրը, տարբեր մրգերից ու հատապտուղներից պատրաստված թար նյութերն ու իհարկե տնական խմիչքները։ Տեղանվան ծակման վարկածներից մեկի համաձայն մեր թվարկության առաջին դարում, երբ Թադեոս Առաքյալը եւ նրա աշակերտ եւս Թադեոսը Հայաստանում քրիստոնեություն են քարոզել, վերջինս հենց այստեղ է նահատակվել։ 4-րդ դարում նրա գերեզմանի վրա տաճար է կառուցվել,
որն ոծել է ամենայն հայոց կաթողիկոս Գրիգոր Լուսավորիչը։ Վայրն էլ կոչել է Եվստաթևոսի անունով՝ Տաթև։ Ըստ Ստեփանոս Օրբելյանի, Տաթև վանական համալիրի առաջին եկեղեցին կառուցվել է 4-րդ դարում։ 906 թվականին վեր է խոյացել Պողոս Պետրոս Մայր տաճարը, հետո մյուսները։ 8-րդ դարի վերջից Տաթևը դարձել է Սյունյաց եպիսկոպոսության աթորանիստը։ Մինչև 1906 թվական, մինչև Ներսես Մելիք Թանգյան վարդապետը, Տաթևում է եղել Սյունիքի կենտրոնը, բայց ճանապարհների վատթարության, դիրքի դժվարության պատճառով 1906 թվականին տեղափոխվեց Գորիս, մինչ օրս Գորիսում է գտնվում Սյունյաց թեմի առաջնորդարանը։ Տաթևի վանահայր Տեր Միքայել Վարդապետ Գևորգյանը նշեց, որ ճոպանուղին նպաստել է նրան, որպիսի ավելանա ոչ միայն զբոսաշրջիկների, այլև հենց մեր երկրի տարբեր անկյուններից եկողների թիվը։ Հիշեցինք նաև Տաթևի նշանավոր համալսարանի մասին, որը գործել է 1390-ից 1435 թվականները և որտեղ դասավանդել են փիլիսոփայություն, աստվածաբանություն, քերականություն, ֆիզիկա, մաթեմատիկա և աստղաբաշխություն, գեղագրություն, մայրենի լեզու, պատմություն ու ճարտարապետություն, ինչպես նաև մանրանկարչության արվեստ ու որմնանկարչություն, գրքերի ձևավորման տեխնիկա։ Համալսարանի ծաղկումը կապված է Հովանես Որոտնեցու և Գրիգոր Տաթևացու ուսուցչապետության տարիների հետ։ Հարկ է նշել, որ վանքը դարեր շարունակ եղել է ազատագրական պայքարի կարևորագույն հենակետ։ Այսօր վանական համալիրում վերականգնման աշխատանքներ են ընթանում, նորոգում են Սուրբ Աստվածածին եկեղեցին, բարեկարգում տարածքը։ Այս երկու օրերը պետք է շարական փառատոն լինի Տաթևի վանքում, մասնակցելու են Գեղարդավանքի երգչախումբը և Տաթևի վանքի Տաթևի զանգակներ երգչախումբ նվագախումբը, հիմնական տեղի երեխաներն են կամ Շինուհայր գյուղից երկու խմբակներ կան, երեխաները թե երգում են շարականներ և թե զանգակներ ու նվագում են։ Ինչ գործիքներ են, զանգակ են կոչում։ Մենք իրենց պայմանականորեն զանգակ ենք ասում, թեպետ իրենք թարգմանաբար նաև կարող ենք ասել խողովակա զանգակ, իրենք հիմնականում վիբրաֆոն գործիքի այսպես հնչողությունը ունեն և կարծես նույն կազմվածքը ունեն, միայն թե վիբրաֆոնը ամբողջական մեկ հոգի է նվագում մեկ սեղանի վրա։ Սա ավելի դժվար, յուրաքանչյուրը գրեթե մեկ նոտա։ Սա կոլեկտիվ աշխատանք է։ Տաթևի վանական համալիրի երգչախմբի ղեկավար Լուսինե Սարգսյանը պատմեց, որ երեխաները սկզբում Տեր Միքայել Վարդապետ Գևորգյանի շուրջն են հավաքվել, ապա կազմավորվել է երգչախումբը։ Եվ հենց այն ժամանակ, երբ իրեն հրավիրել են, Տեր Հովան Խոջա Ենիաթյանի աջակցությամբ ձևավորվել է զանգակներ նվագախումբը։ Ամեն ստեղծագործությունը, որ նվագում ենք, իր ներքին բնույթով խորը աղոտք է, աղոտք, որ բարձրանում է առաստված, և առավել ևս զանգակները, ինչպես մենք ենք անվանում, փոխանցում են և իրենց, և լսողներին այդ խորհրդավոր աղոտքի գեղեցկությունը։ Հետաքրքիրն այն է, որ երեխաները չունեն երաժշտական կրթություն։ Լուսինե Սարգսյանի համոզմամբ նրանց միավորում են եկեղեցին, բայց երգում են ոչ միայն շարականներ, այլև ժողովրդական ստեղծագործություններ։ Մտածում եմ, որ պետք է արդեն աշխատանքներ սկսեմ փոքրերից նոր խումբ ձևավորելու, որ արդեն ոնց որ սերունդին, որ ճանապարհում ենք, նորերով կարողանանք լրացնել։
Ձիթանը կառուցված է Տաթևի վանական համալիրի պատերից դուրս, որպիսի վանական կյանքը չխաթարի։ Պետք է տեսնել, թե ինչպիսի ինժեներական լուծումներ են տվել 17-րդ դարում դեռևս և կարողացել են տարբեր բույսերից ստանալ ձիթայուղ ու ապահովել Տաթևի ու Հարակից գյուղերի բոլոր բնակիչների պահանջարկը։ Տաթևի վանական համալիրից ոչ հեռու տեսանք մի հին շինություն, որտեղ ևս վերականգնման աշխատանքներ էին ընթանում։ Մոտավորապես 18-րդ դարի կառույցը, Քալվասարայի տիպի կառույցը հանդիսանում։ Ես մի կողմին անասուններն էին կապում, մյուս կողմին մարդիկ երի հանգստանում էին։ Հիմնականը սովետական ժամանակ ծառայել որպես անասնագոմ, ախոր, ձիանոց, եզների տեղ է եղել։ Դե հիմա էլ արդեն 20 տարի ավելա բացի թող վիճակա, աղբանոց է դարել, մաքրել եք, վերանորոգում եք, ես դեմից էլ եմ, որպեսի հունությունը նախ պաշտպանեք, յոգորդներ տուրիզմի զարգացման համար տուրիստները կգան, կմտնեն, կնայեն։ Գառնիկ Մկրտչյանի հավաստմամբ այն դառնալու է համտեսի կենտրոն, որտեղ զբոսաշրջիկները կկարողանան վայելել տեղական միրգն ու բանջարեղենը, ինչպես նաև տնական խոտաբույսերով թեյը։ Այսօր կրողներ կան, այս հակնող կա, այս դրեխը։ Տուրիստներին է հիմնականում հետաքրքրում, ստեղ տեղացիները տենց կան, այո, մարդիկա, որ ցանկանում են ու կարել, ունենան, որ կրեն, այդպես մի տեսակ ոնց որ հետաքրքրություն կա նաև արդեն, բարի խմբակից են ցանկանում։ Հա, ճիշտ է, բարի խմբերում նաև։ Լուսանկարչական սրահներից, ասենք տարազների հետ կարելու համար։ Արմենի պատրաստած տրեխները ևս հիմնականում զբոսաշրջիկներին են հետաքրքրում։ Մեր խնդրանքով Արմենը բացեց տրեխ կարելու գաղտնիքները։ Սկզբից, ասենք զուտ հետաքրքրության համար, ապայիցը սովորել եմ լրիվ հին տարբերակով, նաև այս կաշին, այս տրեխը, որ արել են, որոշադիր նայեք, իր այդ մազիկները երևում է։ Դնում ենք, գծում ենք, սա այսինքն որ համարի կոշիկին համարի։ Մոտավոր 42 համարի հակնողի համար։ Սա խոզի կաշվից, հա։ Չէ, բանի, անասունի, խոշորի կաշի է, խոշորի մշակած կաշի է, մշակած կաշվի հիմնական առավելությունը, որ ինքը չի չորանում, նախկինում ուրեմը, որ հակել են, որ ամեն օր հակել են, իրանք օգտագործել են, այդ խնդիրը չի եղել չորանալու։ Կաշին միշտ խոնա մնացել է, հիմնականում հակել են գուլպաններով, այդ խոնավությունը ոտերին չի անցել։ Սա մի 5-6 տարի առաջ կարված է, բայց անմշակ կաշվից։ Բայց անմշակ, այսինքն սա լրիվ հին ձևով հնում, ոնց որ եղել է, ոնց որ արել են, այդ նույն ձևով արված։ Սա արդեն մի քիչ ժամանակակից ձևը տված, թելն էլ ուրեմը ստանում ենք էլի կաշվից, սա անմշակ կաշվից եմ ես ստացել, մշակած կաշվից ինքը անմշակից ավելի ամուր է ստացվում։ Սա հենց էլի ձեր ձեռքով եք ստանում։ Հա, սա էլի բանը այդ հին ձևով, բիզը, հիմա սկսում ենք ստեղից։
Աղան փորձել։ Իհարկե, իհարկե։ Ինչպես են մեր պապերը, ինչ են հագել։ Այս արդեն կարող եք ձգել թելերը, ստեղից ուրեմն սկսում եք ձգել։ Այս հերթով ձգում եք։ Իսկ վերջում ո՞նց են։ Ձգեք ասեմ։ Լավ ձգում եք։ Գալիս է այստեղ, որ ոտը գրկած պահի։ Ինչ նույն որ ասենք ձգեք էլի, մի հատ գալիս է նորից տեղ ու հետա գալիս տեղ։ Ճանապարհը տանում է դեպի Հայաստանի բնության հրաշալիքներից մեկը՝ Սատանի կամուրջը։ Տաթև ամանքի տեսարժան վայրերից մեկն էլ Սատանի կամուրջն է, այն որոտանի կիրճումը, և մենք առահետով եկանք և հիմա պետք է այս պարանի միջոցով իջնենք այնտեղ, որպեսզի ուղևորվենք դեպի Սատանի կամուրջ։ Էքստրեմալ պայմաններ, բայց մենք կգնանք։ Ինչ դժվար էր, բայց իջանք։ Սատանի կամուրջ տանող ճանապարհի մյուս հատվածն արդեն անցնում է գետի միջով, այնպես որ պետք է զգեստափոխվենք ու շարունակենք ճանապարհը։ Սա Հայաստանն է, մեր փոքրիկ երկիրը, որի ամեն մի անկյունն իր համն ու հոտն ունի։ Սատանի կամուրջն էլ բնության կերտած աներևակայելի գեղեցկություններից մեկն է։ Բնության հրաշալիքներից մեկը տեսնելուց հետո շարունակեցինք ճանապարհը դեպի Տաթևի մեծ անապատ։ Այն մշակութային մեծ արժեք ունեցող համալիրներից է, որը թվագրվում է ուշ միջնադարով։ 18-րդ դարում Դավիթ Բեկի գլխավորած ազատագրական պայքարի ժամանակ ռազմական նշանակություն է ունեցել։ Սա զանգակատունն է, զանգն իհարկե հիմա այստեղ չէ, այլ Տաթևի վանական համալիրում, երբ դարեր առաջ Սունիկ աշխարհի վրա հարձակումներ են գործել թշնամիները, այստեղ ազդանշան են տվել և հեռվում գտնվող Տաթևի վանական համալիրում իմացել են թշնամու մոտալուտ վտանգի մասին։ Աներևակայելի գեղեցիկ ճամփորդությունից հետո Դերենիկ Հարությունյանի հրավերով այցելեցինք նրանց տուն։ Քիմիա և կենսաբանության ուսուցիչը համոզված է, որ իրենց պապերը բնակության համար հենց այնպես պատահական տեղ չեն ընտրել։ Երբ որ մենք պատկերացնում ենք, որ ինչպես են մարդիկ ապրել ու հասել 21-րդ դար, իրենց համար մի քիչ
աբսուրդ է, որ կարող են մոր մարդիկ կարող են ապրել մի սենյակում բազմաթիվ ընտանիքներ։ Սերունդներին ցանկանում է հաղորդակից դարձնել պապերի ավանդույթներին, բայց եւ ընդունում է, որ կյանքը շատ է փոխվել ու անհրաժեշտ է դրան համընթաց քայլել։ Դե ոխտ մի քիչ ավանդույթը պահում էինք մեծերի ժամանակ, իսկ ասենք որ մեծերը չկա, մի քիչ խախտում եք այդ ավանդույթը։ Մենք օրինակ սովորել ենք մեր մայրիկից պատրաստել խոհանոցում ինչ-որ բան, թեկուս բարձ կաբլիթ կամ ինչ-որ մի բան, ու ինձ թվում է, դա հետո մեզ հաստատ պետք կգա։ Ճաշատեսակներ, եթե մենք ունենում ենք այնպիսի պահ ստեղծվում մեր մոտ, որ մենք ենք, այսինքն մենք պիտի մեր գլխի ճարատեսնենք, չկա մաման տունը չի, պապան տունը չի, տանը մենակ ենք ու մենք պիտի մեր համար հաց սարքենք, ինչ անենք, չենք զանգելու, չգիտեմ, չենք հրավիրելու ինչ-որ մեկին, որ մեզ համար հաց սարքի ու մենք պիտի իմանանք, ինչ-որ սովորել ենք մեր մայրիկից, ու տենց կասեմ, որ մեր մաման շատ լավ սովորեցրել է մեզ պատրաստել, կարողանալ մեր, այսինքն մենք կարողանում ենք մեզ դրսևորենք ցանկացած ինչ-որ հյուր գնալուց թեկուզ, հյուրասիրություն ենք կարողանում ամենակարևոր, որ հայ ընտանիքում պետք է լինի։ Դուք ձեր երեխաներին երբևէ պատմել եք, թե ինչպես եք հանդիպել։ Կլինի, այդ հարցին ես պատասխանեմ։ Իմ մաման, պապան խոսում են, կատակում են ամեն անգամ իրենց ծանոթության վերաբերյալ, դե իրենց սենց ասեմ, սիրո պատմությունը շատ հետաքրքիր է եղել։ Դե հայրիկը ճիշտ է, մի քիչ ուշ 28 տարեկան հասակում, բայց կարողացավ գտնել իր կեսին, ինքը ուղղակի որպես թե պատահմամ, թե որպես հյուր գնաց Տանձադապ, մայրիկս այդտեղից է։ Հա, հյուրը ընկալելով իրենց ընտանիքը, տեսավ մայրիկին, ծանոթացավ եւ միանգամից որոշեցին, որ պիտի ամուսնանան։ Այդ գործողությունը ժամանակահատվածը շատ կարճ տևեց, որ ինձ համար շատ հետաքրքիր է։ Եվ ամիսներ անցել են ընդամենը ձեր ծանոթության, ամիսներ հետո ընդամենը հայրիկս, տատիկս, պապիկս եւ մի քանի հարազատներով գնացել են մայրիկիս բերել են տուն, ու մայրս մինչեւ այսօր հաշտու համերը շապում է իմ պապայի մոտ։ Մի բան ասեմ, իմ հիշելով պապայի մամայի ասածով, երևի պապան գնում էր այնտեղ նկարներ էր անում, ինքը ֆոտոապարատ ուներ այն ժամանակ, այդ եզակի մարդիկ ունեին այդ ֆոտոապարատը, ինքը գնում էր այնտեղ նկարներ անում, ու իր այդ նկարների դիմաց իրան կոպեկ էին տալիս, ենց ասեմ, ու մամայի նկար, որ մամայի նկարում էր կամ ընտանիքի նկարում էր, ինքը փող չէր վերցնում, ենց ասեմ, իրան ձերի նկարում էր, այդպես իրենց պատմությունը կամաց-կամաց սկսվել է։ Ձեր հետաքրքրությունների մասին, ձեր նպատակների մասին մի փոքր էլ պատմեք։ Օրինակ ես երևի առաջի դասարանից դպրոց գնալուց անընդհատ փոխում եմ մասնագիտությունը, օրինակ ուսուցիչները հիմնական մասում են օրինականա մաթեմատիկա է սովորում, դու վել քո պապայի առարկան է սովորի քիմիա կենսաբանություն, բայց տենց կոնկրետ ես հիմա չգիտեմ, մի ժամանակ տատանվում ես այս տուրիզմ, բժշկական, չգիտեի այդքան, օրինակ բոլոր առարկաններն նորմալ սովորում եմ, կոնկրետ չկամ ինչ-որ առարկա, որ ավելի լավ իմանամ, դրա համար մինչև հիմա տատանվում եմ, բայց եւ ընտրեմ պապայի մասնագիտությունը կամ երևի հենց քիմիա կենսաբանություն սովորելով ուրիշ մասնագիտություն կընտրեմ։ Ես ասացանան, ես ավելի շատ հետաքրքրված եմ մաթեմատիկայով, չգիտեմ, ինձ դա դուր գալիս, բայց կփորձեմ սովորել տեղեկատվագնահատակություն, մասնագիտություն, որպես երևի հակերներ այդ դեպքում, բայց ունեմ ժամանակակից մասնագիտություն, բայց ունեմ, այսինքն խաղում եմ սիրողական ֆուտբոլ, կփորձեի, կցանկանայի որպես խորացված մասնագիտական ֆուտբոլ չի լինի, չի ստացվում, ընդհակառակը դրա համար փորձում եմ իմ ժամանակս ավելի ակտիվ անցկացնել ու փորձել սիրողական ֆուտբոլը միայն զբաղվել, բայց դրա հետ միասին կա խմբակ ֆուտբոլ, այո, ունենք մենք Տաթևի թիմ, սակայն մենք ես ու քույրս մասնակցում ենք Գորիսի թիմի հետ միասին, մասնակցում ենք Երևանի առաջնությանը, երիտասարդական աղջիկների առաջնությանը, այո, աղջիկները 1 տարի է հաճախում են երկի խմբակ, սիրում են նկարել, ֆուտբոլ խաղալ, ասացին աղեցած է անցնում իրենց օրը, երկրորդ դասարանում սովորող Հայկն էլ ավելացրեց, որ ցանկանում է ֆուտբոլիստ դառնալ, իսկ նրանց ծնողներն օրնի բուն աշխատում են, որ իրենց երեխաների վաղվա օրն ավելի լավը լինի,
Տերենիկ անգամ նախաձեռնել ու կյանքի է կոչել տնական գարեջուր պատրաստելու գործը։ Նրա պատրաստած գարեջուրն այսօր մեծ պահանջարկ ունի զբոսաշրջիկների շրջանում։ Ես որոշեցի, որ կարանք նաև իհարկե տնային պայմաններում պատրաստել գարեջուր, որի արդյունքում մենք ունենք անթափոն արտադրանք։ Այսինքն, այն գարին, որը պիտի մշակվի, վերջում վերածվի գարեջուրի, մնացորդային արտադրանքը դա լավ անասնակեր է անասունների համար։ Երկուսը մեկում ընդհանրապես հայ գործարարի համար դա շատ լավ գործընթաց է, որը մենք ես սկսեցի զարգացնել, իհարկե այստեղ 15-ից սկսած։ Երկու ավել տարիներ են ես զբաղվում եմ այդ արտադրությամբ և զգացել եմ, որ ինքը շատ բարդ գործընթաց է։ Վերջում ձեր պատրաստած, ձեր ստացած մեղրից ևս կհամտեսենք և կավարտենք մեր օրը քաղցր տրամադրությամբ։ Շնորհակալություն իրականացնելու։ Եվս մեկ հայկական ընտանիքում ավարտվեց եվս մի հայկական ավանդական գյուղի մասին պատմող մեր հաղորդումը։ 50-րդ հաղորդումը։ Կհանդիպենք մեկ շաբաթից կրկին Ար հեռուստաընկերության եթերում։